Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում ներքին գործերի նախարարության ոստիկանության 02 հաղորդաշարն է։ Առաջկա րոպեներին ձեզ կներկայացնենք ոստիկանության մեկշաբաթյա գործնեությունը, ինչպես նաև հանրապետության տարածքում գրանցված դեպքերի ու պատահարների մասին հակիրճ վերլուծությունը։ Նախորդ շաբաթ Արցախի հանրապետության ներքին գործերի նախարար Կարեն Սարգսյանը ոստիկանության և արտակարգ իրավիճակների պետական ծառայության համակարգի ծառայողների ուղեկցությամբ այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն, ծաղիկներ խոնարել և հարգանքի տուրք մատուցել Արցախյան 3-րդ պատերազմի ընթացքում անմահացած ոստիկանների, փրկարարների եւ ազգային անվտանգության ծառայողների շիրիմներին։ Ներքին գործերի նախարարն այնուհետև զինվորական պանթեոնում հանդիպել է զոհված ծառայողների ծնողների հետ, որոնց զավակները երկար ժամանակ անհետ կորած էին համարվում եւ հետպատերազմական շրջանում ակտիվորեն համագործակցում էին Կարեն Սարգսյանի հետ։ Նախարարը Սփոփանքի խոսքերի փոխարեն եւս մեկ անգամ նշել է, որ հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերած տղաներն իսկական հերոսներ են եւ նրանց անուններն ու սխրանքը հայրենապաշտության լավագույն օրինակն է լինելու նոր ու գալիք սերունդների համար։ Արցախը համայն հայության համար սրբազան տուն է, որի դռները միշտ բաց են բոլորիդ առաջ։ Մենք պատրաստ ենք ցանկացած հարցում օգնել, աջակցել եւ համագործակցել բոլորիդ հետ։ Սիրով սպասում եմ Արցախում։ Ծնողների հետ հանդիպմանը նշել է նախարար Կարեն Սարգսյանը։ 2021 թվականի նոյեմբերի 7-ից 13-ն ընկած ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահ մասերում իրավախախտումների վերաբերյալ ստացվել է ընդհանուր 51 հաղորդում, որից 30-ը հանցագործությունների վերաբերյալ, դրանցից 26-ն արդեն բացահայտվել է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, անցած շաբաթվա ընթացքում գրանցվել է մարմնական վնասվածք հասցնելու 5 դեպք։ Ոստիկանության ծառայողների կողմից թմրամոլության դեմ ուժեղացված պայքարի արդյունքում բացահայտվել է թմրամիջոցների ապօրինի աճեցման և իրացման 5 դեպք։ Նշված ժամանակահատվածում արձանագրվել է անձնական ունեցվածքի գողության 1, խարդախության և ապօրինի ծառահատման 2-ական դեպքեր։ Հերթապահ մասում ստացված բոլոր հազանգերի հետքերով անմիջապես դեպքի վայրեր են մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Բնակչության հետ տարված բացատրական աշխատանքի արդյունքում կամովին զենք հանձնելու նպատակով ոստիկանությունը դիմել 1 քաղաքացի։ Շաբաթվա ընթացքում թունավորման 4 դեպք է արձանագրվել, որից 1-ը վայրի սունկ ուտելու հետևանքով, մյուս 3-ը ջրատաքացուցիչ կաթսայից արտանետված շմոլ գազից։ Անցած շաբաթվա ընթացքում բացահայտվել է նախկինում կատարված հանցագործության 1 դեպք։ Դժբախտ ելքով դեպք է տեղի ունեցել Շուշիի շրջանում։ Նոյեմբերի 8-ին ժամը 15-ի սահմաներում Արցախի Հանրապետության Շուշի քաղաքի հարակից տարածքում ադրբեջանական կողմը կրակոցներ է արձակել ջրամատակարարման խողովակների վրա շինարարական աշխատանքներ իրականացնող քաղաքացիական անձանց ուղղությամբ, ինչի հետևանքով տուժել է 4 քաղաքացիական անձ, որոնցից մեկը 23-ամյա Մարտիկ Երեմյանը տեղում մահացել է։ Արցախի Հանրապետության իրավապահ մարմինները ռուսական խաղաղապահ ուժերի հետ մեկտեղ իրականացրել են դեպքի վայրի զննություն և կատարել համապատասխան աշխատանքներ դեպքի հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Հարուցվել է քրեական գործ, ստուգմամբ զբաղվում է քնչական կոմիտեն։ Նախորդ շաբաթվա համեմատ նոյեմբերի 7-ից 13-ն ընկած ժամանակահատվածում 7 դեպքով նվազել են ճանապարհատրանսպորտային պատահարների դեպքերը։ Հանրապետության տարածքում գրանցվել է ճանապարհատրանսպորտային 18 պատահար, որից 13-ը նյութական վնասով, 5-ը մարմնական։ Բուժ հաստատություն է դիմել 11 քաղաքացի։ 7 օրվա ընթացքում Արցախի տարածքում առանձվարորդական վկայականի տրանսպորտային միջոց է շահագործել 28 վարորդ։ 16 վարորդ եղել է անսթափ վիճակում, 520-ը գերազանցել է սահմանված արագությունը։ Շարունակենք ծրագիրը։ Ուշադրություն, Ստեփանակերտ քաղաքը տեսանկարահանվում է։ Արցախի Հանրապետության ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչությունը, համագործակցելով Ստեփանակերտի քաղաքապետարանի հետ, մայրաքաղաքի տարբեր փողոցներում տեղադրել են մոտ 200 տեսախցիկներ։ Քաղաքային վարչությունը տեղեկացնում է, որ տեսախցիկների տեղադրման նպատակը մայրաքաղաքում երթևեկության վերահսկողությունն է, իրավախախտումների արձանագրումը և հասարակական կարգի պատշաճ ապահովումը։ Ստեփանակերտի մուտքերում և ելքերում, ինչպես նաև ծայրամասային ու կենտրոնական թաղամասերում տեղադրված տեսախցիկները հնարավորություն են տալիս օրը 24 ժամ առցանց ռեժիմով հետևել մայրաքաղաքային անցուդարձին։ Ընդհանուր Ստեփանակերտ քաղաքի տարբեր փողոցներում, տարբեր տարածքներում ունենք տեղադրված տեսախցիկներ, նպատակը հետևյալներ հասարակական կարգի ապահովման ուղղությամբ։
Ոստիկանության կողմից իրականացվող տեսահսկումը կատարվում է օրենքի հիման վրա առանց անձնական տվյալների հրապարակման։ Այստեղ պահպանվում են անվտանգության չափանիշներն ու գաղտնիության սկզբունքը։ Լիազորված անձանցից բացի որևէ մեկն իրավունք չունի ծանոթանալ տեսանկարահանման նյութերին։ Ոստիկանությունն իրազեկում է, որ այն տեղադրվել է ելնելով բացառապես անվտանգության նկատառումներից։ Յուրաքանչյուր կասկածելի կամ նախապատրաստվող հանցագործությունները անհապաղ հայտնվում է Ստեփանակերտ քաղաքի հերթապահ մասին։ Հաշվի առնելով Ստեփանակերտ քաղաքում ավտովթարների քանակը, մեծ ուշադրություն է դարձվում բոլոր խախտումներին, նույնպես հայտնում ենք ճանապարհային ոստիկանության հերթապահ մասին։ Տեսահսկման համակարգի տեղադրումը հետապնդում է մեկից ավելի օրինական նպատակ։ Օրինակ, առաջին օրինական նպատակը հանցագործությունների հայտնաբերումը եւ կանխումն է, ապա եւ ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովումը։ Այսուհետ տրանսպորտային միջոցների կողմից թույլ տված իրավախախտումները եւս արձանագրվելու են տեսադիտարկման խմբի կողմից եւ համապատասխան փոխանցվելու է համապատասխան եղանակով ճանապարհային ոստիկանության վարչությանը, հետագա վարչական իրավախախտման արձանագրություններ կազմելու նպատակով։ Այդ իսկ պատճառով Ստեփանակերտ քաղաքում տեղադրվել է ցուցանակներ, որտեղ հստակ գրված է, որ Ստեփանակերտ քաղաքը վերահսկվում է տեսախցիկներով, այսինքն մենք մեր քաղաքացիներին զգուշացնում ենք։ Հասարակական վայրերում տեսահսկում իրականացվում է նաև բնական և տեխնածին վտանգները կանխելու, բնակչության նարագ և դյուրին կերպով բուժօգնություն ցուցաբերելու նպատակով։ Փողոցների տեսահսկումն իրականացվում է ճանապարհային երթևեկության անվտանգությունն ապահովելու նպատակով, մասնավորապես ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներն արձանագրելու շրջանակներում։ Տեսագրությունները կամ տեսանկարները դրվում են վարորդներին վարչական պատասխանատվության ենթարկելու վարչական վարույթների հիմքում։ 2021 թվականի 9 ամիսների ընթացքում Արցախի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանությունը եւ նրա ենթակա ստորաբաժանումները որոշակի աշխատանքներ են կատարել ճանապարհային անվտանգ երթևեկության, ճանապարհատրանսպորտային պատահարների կանխարգելման, ճանապարհային երթևեկության բնագավառում վարչական իրավախախտումների եւ հանցագործությունների նախականխման, կանխման եւ խափանման, հասարակական կարգի եւ հասարակական անվտանգության ապահովման ուղղությամբ։ Ճանապարհային ոստիկանությունն ամփոփել է 9 ամիսների կատարած աշխատանքը։ Ըստ բերված տվյալների, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ հանրապետության տարածքում ճանապարհատրանսպորտային պատահարների քանակն աճել է 25-ով, զոհերի քանակը 4-ով, իսկ վիրավորների քանակը 34 մարդով։ 2021 թվականի 9 ամիսների ընթացքում Արցախի հանրապետությունում գրանցվել է 82 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով զոհվել է 11 և վիրավորվել 93 քաղաքացիներ։ 2020 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ 57 պատահարի, 7 զոհի և 59 վիրավորի դիմաց։ Նյութական վնասով ճանապարհատրանսպորտային պատահարների քանակը 2021 թվականին կազմում է 726, 2020 թվականի նույն ժամանակահատվածի 548 պատահարի դիմաց։ Գրանցված ճանապարհատրանսպորտային պատահարների վերլուծությունն ըստ շրջանների ցույց է տալիս, որ պատահարների քանակն աճել է Ստեփանակերտ քաղաքում 14 դեպքով, Ասկերանի շրջանում 15 դեպքով, Մարտունու շրջանում 6-ով, նվազել է Մարտակերտի և Քաշաթաղի շրջաններում 2 ական դեպքով։ Ելնելով նախորդ եւ ընթացիկ տարիների գրանցված ճանապարհատրանսպորտային պատահարների վերլուծությունից, ճանապարհային ոստիկանության եւ նրա ենթակա ստորաբաժանումների կողմից ծրագրավորվել եւ իրականացվել է մի շարք անխարգելիչ միջոցառումներ։ 2021 թվականի 9 ամիսների ընթացքում ճանապարհային ոստիկանության եւ նրա ենթակա ստորաբաժանումների կողմից ի հայտ են բերվել ճանապարհային երթևեկության կանոնների 20593 խախտում, 2020 թվականի նույն ժամանակահատվածի 27263 դիմաց։ Արտակարգ դեպքերից խուսափելու համար ճանապարհային ոստիկանությունը կոչ է անում պահպանել երթևեկության անվտանգության կանոնները, ինչպես նաև պատրաստվել ձմեռային շրջանին։ Քանի որ արջևում ձմեռ է, ճանապարհային ոստիկանությունը կոչ է անում բոլոր վարորդներին տրանսպորտային միջոցները միայն վարել ձմեռային անվադողերով, դժբախտ պատահարներից խուսափելու համար։ Օպերատիվ ծառայողական գործնեության արդյունքներն է ամփոփել նաև Արցախի Հանրապետության ոստիկանության տնտեսական և կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարի վարչությունը։ 2021 թվականի 9 ամիսների ընթացքում վարչությունը մուտքագրվել 26 դիմում բողոք, որոնք քննարկվել և լուծվել են գործող իրավական ակտերի համաձայն։ Վարչությունում գրանցվել է հանցագործությունների վերաբերյալ 87 հաղորդում, որից 68-ով հարուցվել է քրեական գործ, 1-ը կցվել հարուցված քրեական գործին, 13-ով մերժվել քրեական գործի հարուցումը, 3-ը ուղարկվել ըստ ենթակայության, իսկ 2-ը թողնվել ստուգման փուլում։ Հարուցվել են 68 քրեական գործեր, որոնք հետաքննվել են վարչության ծառայողների կողմից, և
օրենսդրությամբ սահմանված կարգով ուղարկվել են Արցախի Հանրապետության քնչական կոմիտե հետագա նախաքնություն կազմակերպելու համար։ Հայտնաբերված 128 անցագործներից 87-ը կոռուպցիոն բնույթի են, որոնց քննության ընթացքում բացահայտվել է պետությանը պատճառված գրեթե 220 միլիոն դրամի նյութական վնաս։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածում գրանցվել է հանցագործությունների վերաբերյալ 29 հաղորդում, որից 17-ով հարուցվել է քրեական գործ, 12-ով մերժվել քրեական գործի հարուցումը։ Անձնակազմը, քաջ գիտակցելով կոռուպցիայի դեմ պայքարի կարևորությունը, մշտական ուշադրության կենտրոնում է պահել և համապատասխան աշխատանքներ ձեռնարկել հանցագործությունների բացահայտման ուղղությամբ։ Նշված հանցագործությունների անցատեսակների վերլուծություններից հստակ կարելի է եզրակացնել, որ դրանք հիմնականում դրսևորվել են շահադիտական և անձնական դրդապատճառներով, որոնց հարժարիքները հիմնականում բնութագրվել են կարեկցանքի և կամայականության դրսևորման առումով։ Հարկ է նշել, որ հայտնաբերված հանցագործություններից 23-ը կատարվել է համակարգչային տեխնիկայի միջոցով։ Վարչության և տարածքային մարմինների միջև համատեղ աշխատանքի ակտիվացման ուղղությամբ տարվում են աշխատանքներ։ Տեղերում ունեցած վարչության գծով հանցագործությունների վերաբերյալ տեղեկությունները քննարկվում և իրացվում են։ Համագործակցում ենք հայաստանյան համապատասխան մասնագիտացված ստորաբաժանումների հետ և համագործակցությունը գտնվում է շատ բարձր մակարդակի վրա։ 2021 թվականի 9 ամիսների ընթացքում վարչության ծառայողների մի մասը գործուղվել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության համապատասխան ստորաբաժանումներ մասնագիտական ունակությունների բարձրացման և փորձի փոխանակման նպատակով արդյունքում ձևավորվել է մինչ օրս գործող բարձրակարգ համագործակցություն, հատկապես համակարգչային տեխնոլոգիաների ոլորտում առկա հանցագործությունների բացահայտման ուղղությամբ։ Վարչության պետ Իգոր Օհանյանը նաև մեր հայրենակիցներին զգոնության և ուշադրության կոչ է անում։ Քաղաքացին պետք է բացարձակ համոզված լինի, որ այդ ծառայությունների մատուցումը, այդ հանդես եկող անհատները, կազմակերպությունները, դրանք իրական են։ Փաստերը վկայում են նրա մասին, որ քաղաքացին բացարձակ որևէ տեղեկություն չունենալով տարվում է այդ խարդախություններին, տարվում է այդ խաբերության, վստահությունը չարաշահման և հայտնվում է այդ անձավորների ճղերում։ Հարգելի հեռուստադիտողներ, եթերաժամը մոտեցավ ավարտին, ձեզ հրաժեշտ ենք տալիս և մաղթում առանց դեպքերի ու պատահարների հանգստյան օրեր։ Կհանդիպենք։